Hristos Hariavi Merelots ornyale harutyunə Hristosin. Bari yerek otiknakev parunayk kiraknuria jamel ratvakanne. Այսօր ամբողջ աշխարհում հայ առաքելականները նշում են Սուրբ Զատիկը, Քրիստոսի հրաշափառ հարության տոնը։ Զատիկը այս տարի մարտի 31-ին են տոնում նաև կաթոլիկները։ Քրիստոնեության պատմության այս գլխավոր իրադարձությունը ուղափառները կնշեն մոտ 5 շաբաթից։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում պատարագ է մատուցել ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին III-ը, ներկայ է եղել հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը տիկնոջ հետ։ Մայր տաճարում են հավաքվել քաղաքական էլիտայի բազմաթիվ այլ ներկայացուցիչներ, արտասահմանցի դիվանագետներ, մշակույթի հայտնի գործիչներ։ Իդեպ այսօր հացադուլը դադարեցնելուց հետո հայոց հոգևոր մայրաքաղաք է մեկնել նաև ժառանգություն կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովանիսյանը։ Մեղքերից ազատում եւ նոր կյանքի սկիզբ խորհրդանշող եկեղեցական այս տոնը տարեստարի ավելի մեծ ժողովրդականություն է վայելում Հայաստանում։ Սուրբ Զատիկը դառնում է իսկական ընտանեկան ուրախ տոն։ Զատկական մոռացվող ավանդույթները, տարօրինակ կարծրատիպերը եւ ճշմարտությունը։ Սպարտակ Գրիշյանի ռեպորտաժում։ Եկեղեցու զանգերը վաղ առավոտյան ազդարարում են Սուրբ Հարության կամ Զատիկի տոնի սկիզբը։ Քրիստոսի խաչելությունից հետո երեկոյան բարեպաշտ մարդիկ նրա մարմինն իջեցին խաչից և դրեցին քարայրում ու մուտքը փակեցին մեծ քարով։ Երեք օր հետո կիրակի առավոտյան գնացին խնկարկելու, բայց տեսան, որ մուտքի քարը հեռացված է, իսկ ներսը թափուր։ Քրիստոս հարյավ իմեռելոց, օրնյալ է հարությունը Քրիստոսի։ Այսպես են այսօր իրար ողջունում քրիստոնյաները։ Պահկով փակենք բերաններս, ծվով բացենք բերաններս Զատկվան։ Այսպես հարության տոնին ասում էին Վանում, հայկական ամեն նահանգ ու գյուղ, Զատիկը նշում էր հյուրովի, բոլորին միավորում էր նախորդող 48-օրյա մեծ պահքը։ Ֆիզիկական պահ գոյություն չունի։ Եթե ֆիզիկական պահքի նշանակում է, պետք է ասենք դիետա ենք պահում։ Կա կարծիք, թե ովքեր հանգուցյալներ ունեն, այսօր ձուճ պիտի ներկեն, տոնական փլավն էլ առանց ջիր ու չամիչ պիտի լինի։ Հակառակ, դուք հարգած կլինեք ձեր հանգուցյալին, եթե իրոք ամեն ինչ պատշաճ լինի։ Հարության տոնի հաջորդ օրը պետք է հիշել հանգուցյալներին և ոչ թե լացով։ Զատիկի խորհրդում տրտմություն չկա, այլ միայն ուրախություն։ Հաջորդ օրը գնում են գերեզմաններ, հանգուցյալներին ևս տանելով Քրիստոսի հարության ավետիսը, որ հուսով սպասեք հարության։ Առավոտը քնից արթնանում ենք, Զատկի թադարուչ ենք տեսնում, թարմը կանանչիով, մեր տնական ձևով, տեղանը զարդարում ենք, նստում կողքերքը երեխաներով, թոռներովս, ծոռներովս։ Տիկին Ռիման 74 տարեկան է, 13 թոռ ունի, 10 ծոռ և 3 հարս։ Տոնական սեղանը նրանք են պատրաստում, իհարկե տանտիրուհու խորհրդներով։ Ասում է Զատիկը տոն է նախ և առաջ երեխաների համար ու հիշում է մանկությունը։ Սիրում ենք այդ կյանքը, ամբողջ օրը եկեղեցու պատերի տակը հաղին քանեմ, ձույն կռվցնեմ դաժե, մեկս մյուսից ձույն կռվցնեմ, ձույն տանեմ իրարուց, ուրախանում ենք։ Բջնի Մարիամ Աստվածածին եկեղեցին կառուցվել է 1031 թվականին, ասում են նույնքան հին է Բաքում խոտերի վրա տոնական ձու ուտելու ավանդույթը։ Լուսիկ Ագուլեցին պատմում է, թե ինչպես էին տոնը նշում 19-րդ դարում։ Զատիկը արթուն էին դիմավորում, ամբողջ գիշեր տիկնիկներ էին պատրաստում հին անունով, ակլատիզներ, պահքը կարծես հրաշապատում լիներ, տեսանելի ու անտեսանելի հերոսներով, խոհանոցի տիրակալ ոգին ուտիս տատը 48-օրով տեղը զիջում էր ուտիս պապին, նույնպես էլ հերթափոխում էին քյաբաբ ճոլի ու բակլա ճոլի տիկնիկները։ Իրական հրաշքներից էր ախլոճը, տոնին երիտասարդ տղան զանգակները մեջքին բեղ ու մորուսով տնից տուն է շրջել հարության խաղով։ Հետո ուշագնացա ընգելա գետնին, նոր ջուր են լցրել վրա, նորից արթնացել է, այսինքն ինքը ներկայացել է երիտասարդ տղա որպես մեր նոր հառնող աստվածություն։ Տիսական ավանդույթներին հետևող Ագուլեցին Զատիկի ձուն նախնիների պես տորոն կոչվող բույսով է ներկում, տիկին Ռիման սոխով, իսկ քահանան հիշեցնում է գույնի խորհուրդը, որ մարդուն զատեց մեղքից։ Սպարտակ Գրիշյան, Միլենա Պողոսովա, Նորայ Շարբաթյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։ Շաբաթվա աղմկոտ թեմաներից հայկական քաղավիացիայի համար եղանակը թռիչքային չէ արմավիայի սնանկացման մասին պաշտոնական հայտարարությունից հետո։ Հայաստանի ազգային ավիափոխադրողը դադարեցնում է թռիչքները, իսկ թե ինչ կլինի հետո դեռ պարզ չէ։ Հայտնի է միայն, որ ընկերության կուտակած ահռելի պարտքերի պատճառով թանկ են վճարում ուղևորները, իրենց ճանապարհին հանկարծակի առաջացած խոչընդոտները հաղթահարելով։ Նրանք ստիպված են վերադարձնել նախորոք գնված տոմսերը և օգտվել այլ, հիմնականում արտասահմանյան ընկերությունների ծառայություններից։ Շրջափակման մեջ գտնվող հանրապետության համար օթային հաղորդակցության սահմանապակումը կենսական նշանակության հարց է, որի կարգավորման ուղիները հավանաբար կնշմարվեն արդեն հաջորդ շաբաթ, պատմում է Աննա Բալյանը։
armavi atarchun naranjagul. Մնդե կենտրոնում դռները բակե բակել են։ Կոնկրետ մարդը չեղա որ ինչ-որ բան ասի։ Սպասեք, բայց տեղեկություն չկա, ինչքան սպասես։ Երկինք ենք մարսանում ու թևացում։ Փաստորեն ոչ միշտ։ Օթանավակայանում անորոշությունը ճնշում է։ Տեղեկություն փնտրող հայացքը կարչում է այս գրառումից. Աուն օգնության կանչ է, թե ավիափոխադրողի անունը։ Ճամպրուկները կապած այս կինը փորձում է պարզել աշխատակցից։ Արդեն 6 ժամ Կրասնոդարում ժամացույցին են նայում համաժողովին նրան սպասողները։ Ոչ մեկն ինձ չի զանգել ու չի զգուշացրել, որ թռիչքի հետ խնդիր կարող է լինել։ Սնանկացել է, ճախրող գույների տապալման բոթը կայքից կայք, էկրանից էկրան կոտրեցին վերջին ակնկալիքը։ Բա ես հիմա ասեցի մեքենա չունեմ, ոնց գնամ, ասեմ աբարան որ փոխեմ տոնս։ Ես հասա հոկտեմբեր, բա մնացածը։ Մարդկա ախր քյալագի չէ եկե, մարդկա ես իմ օրդից է եկե։ Եվ տուն այս հիասքանչ արմավիա։ Հիասքանչ տունը խորտակվեց պարտկերի ճահճում։ Հստակ որքան ընկերության գրասենյակում լռում են, արդեն երրորդ օրն է հեռախոսներն անջատված են։ Ռուսական ուտեղի մամուլը սակայն թվեր է նշում. 5.5 միլիոն դոլար Զվարթնոցին, 44 միլիոն ռուբլի Վնուկովո օդանավականին, 900 հազար ռուբլի Կրասնոդարի և Սոչիի օդանավականներին, 22 միլիոն դոլար Ռուսաստանի ՎՏԲ բանկին, մի քանի միլիոն ռուբլի ՎԵԲ բանկին։ Ավելի քան 25 օթաչու մի քանի ամիս չստացան աշխատավարձ։ Յուրաքանչյուրի աշխատավարձն ու թռիչքների հավելավճարները միասին ամսական 2.5-3.5 հազար դոլար։ Սա այն դեպքում, երբ 10 տարի 2003 թվականից կառավարությունն արմավիային պայմանագրով շնորել է մենաշնորին մոտ կարգավիճակ։ Ստացած մի շարք պարտավորություններ, որոնք կարծում եմ այս 10 տարիների ընթացքում հետևողականորեն փոխախնդիր և առանց բացառությունների իրականացրել է։ Ապացույցը այսօրվա վիճակը։ Վենաշնորն ավարտվեց, կյանքի թելն էլ հետը։ ԱՄՆ-ն հավանականությամբ դատարանը կընդունի սնանկության դիմումը, դրանից հետո կնշանակվի կառավարիչ, դրանից հետո կսկսվի այդ ամբողջ գործընթացը։ Նախ կվաճառեն բանկերում գրավադրված գույքը։ Օթաչուներն ասում են, այդ կարգավիճակում են 2 Boeing, 2 CRJ ու 1 Airbus ինքնաթիռներ, բայց թերահավատ են, գնորդ դժվար գտնվի։ Ինքնաթիռները նրանց խոսքով միջազգային անվտանգության չափանիշներին չեն համապատասխանում։ Մենք արմավիա ընկերության համար պայմանագիր կնքելուց նաև գնացինք ընդառաջ և ունեցանք այնպիսի պայմանագիր, որը հնարավորություններ տալիս վստահություն ունենալ և իրականացնել ներդրումներ ավիաընկերությունում օդաչուների վերապատրաստում, նոր եվրոպական օդանավերի ձեռքբերում։ Արմավյան սնանկացած առաջին ազգային ավիափոխադրողը չէ։ Նրանից առաջ նույն ճակատագրին արժանացավ հայկական ավիաուղիները։ Ազգային ավիաընկերություններին կպչող չարաչքը անհասկանալի ծագում ունի։ Ինչու է սննկանում գրեթե մենաշնորհային վիճակում գտնվող ընկերությունը, որի թռիչքների գինը բարձր է եվրոպականից։ Ավելին, ծառայության համար ուղևորը նախապես է վճարում։ Տարիներ շարունակ շշուկներ կային, որ արմավիայի սեփականատերերը գերշահույթ են ստանում։ Ուրեմն, որտեղից միլիոնավոր դոլարի պարտքեր։ Այդուհանդերձ, ոտքի կանգնելու հնարավորություն օրենքը տալիս է։ Սնանկության դիմում ներկայացնելու ընթացքում փաստաթղթերի հետ ներկայացնում է նաև ֆինանսական առողջացման ծրագիր, ծրագրի ժամկետը 24 ամիս է։ Հիմա ամենացավոտը, ում դուրը ծեծեն ուղևորները, ովքեր այդպես էլ ինքնաթիռ չնստեցին։ Այն տոմսերը, որոնք ձեռք են բերվել, պետք է ավիաընկերությունը ձգտի առավելագույնս վերադարձնել։ Ես ունեմ իրենց հավաստիացումը, որ ամբողջությամբ փորձելու են վերադարձնել։ Արմավյան թռիչքները պետք է դադարեցներ ապրիլի 1-ից։ Արդեն 2 օր ինքնաթիռները կանգնած են։ Բաց մնացած թռիչքուղիներով ով կսլանա, քննարկման հարց է։ Ելքերը 3-ն են, կամ կունենանք պետական մեկ այլ ավիափոխադրող, կամ մասնավոր, կամ էլ կվարենք բաց երկնքի քաղաքականություն։ Աննա Բալյան, Թերեզա Կադայևչյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։ Մատաղիսի գործով ցմահազ ազատազրկման դատապարտված, հետո արդարացված 3 նախկին զինվորների 10-ամյա դատական պատմությունը հարստացավ ևս 1 վճռով։ Այսօր շաբաթ վերաքննիչ դատարանը որոշեց ամփոփող թողնել ծառայակից ընկերների սպանության համար մեղադրվող տղաների արդարացման վճիրը։ Այն Շիրակի մարզի դատարանը հրապարակել էր անցած տարեվերջին։ Այն որ Ամբաստանյալի աթոռին հայտնված բոլոր մարդիկ չեն բանտախուց ուղարկվում, հասարակության մեջ որոշակի վստահության մթնոլորտ է ստեղծում արդարադատության համակարգի հանդեպ։ Ինչպես գիտենք, իշխանության
այդ ճյուղը չնայած անվերջ բարեփոխումներին շարունակում է տարապել հասարակական վստահության ճգնաժամից։ Սակայն պարզվում է անցած տարի Հայաստանում արդարացման 84 վճիռ է կայացվել։ Դրանից 5 տարի առաջ ընդամենը 1-2 այդպիսի որոշում է եղել։ Հայաստանում արդարացվել է մեղադրյալների 2%-ը, մինչդեռ Հարևան Վրաստանում միայն 0.1%-ական, իսկ Ռուսաստանում 0.8%-ական։ Ազնիվ Կարապետյանի անդրադարձը։ 9 տարուց ավելի է Մովսեսը հանգիստը կորցրել է, գլուխը բարձին դնելիս ամեն օր մի միտք է տանջում։ Ես ամեն օր քնում, մտածում եմ, ինչ արա իմ երեխեն, որ սպանել են։ Որդին Հովսեփ Մկրտումյանը 2003-ին Մատաղիսում սպանված երկու զինվորներից մեկն էր։ Քրեական գործինյութերի, նույնիսկ ոչեական մանրամասներին է ծանոթ։ Սեփական հետաքննությունն է անցկացրել ու դեռ մինչև Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանի արդարացման վճիռը համոզվել։ Մեղադրյալներ Ռազմիկ Սարգսյանը, Արայիկ Զալյանն ու Մուսա Սերոփյանը որդու և մյուս զինվորի սպանության հետ կապ չունեն։ Հենց խելոք երեխեք ամեն ինչ բան նորմալն է, հասկանում ես, զգում ես, որ ես երեխեքը այդ մարդիկ չեն։ Մեղադրյալների ծնողների հետ նա էլ է պայքարել, որ արդարությունը վերականգնվի։ Արդարացման դատավճիռի ժամանակ հուզմունքը զսպել չէր կարողանում։ Այդ մոմենտին համ ուրախանում եմ, համ ասենց հուզմունքը մեջս, որ արդեն դե ամեն դեպքում հոր իմ երեխուն հետ չեմ վերա, աղջիկ չեմ։ Բայց գոնե արդեն մտածում եմ, որ կգտնեն իսկական հանցագործներին։ Վերաքննիչ դատարանը այս շաբաթ վերահաստատեց արդարացման դատավճիռը։ Թողնենք օրինական ուժի մեջ հալալը։ Յոթ տարի առաջ Ռազմիկին, Մուսային ու Արայիկին հենց նույն վերաքննիչն էր ցմա հազատազրկման դատապարտել։ Հիշում են, նույնիսկ այդ ժամանակ չէին հուսալքվել։ Մենք էս դատավճիռին միշտ է սպասել էինք, գիտենք, որ անմեղ ենք, ոչ մի բան չենք արել։ Որ մեր ձեռները մաքուր է, մենք ասում ենք ծե, ու կհավատայինք, որ այս արտարությունը կհաղթահարի։ Սպանված զինվորներից մեկի, Ռոման Եղիազարյանի մայրը դատավճիռից դժգոհ է, չի հաշվում, որ մեղադրյալներն անմեղ են, դիմելու է վճռաբեկ դատարան։ Սպանված զինվորի մայրը Ռազմիկ Սարգսյանի ինքնախոստովանական ցուցմունքն էր հիշեցնում, ասում է, այն լիովին ապացուցում է անվաստանյալի մեղքը։ Ռազմիկն ու դատապաշտպանը պնդում են, ցուցմունքը կորզել են բռնությամբ, բացի այդ, այն հակասում է գործի նյութերին։ Ակնհայտորեն հակասում է գործի բոլոր նյութերին։ Ոնց կարելի է բոլոր նյութերը դնել մի կողմ և հիմնվել խոստովանական ցուցմունքի վրա։ Մատաղիսի գործն աղմկահարույց էր, մեղադրյալների պաշտպան լինելը խիստ պատասխանատու, թեև ակնհայտ փաստերն անմեղության օգտին էին։ Դատապաշտպանը վճռի օրը դատարան չէր եկել։ Ինձ հեռախոսով ասեցին, ես ոչ թե սպասում էի, որ այդպես կլինի, ես շատ հույս ունեի, որ այդպես կլինի, բայց մինչև վերջի պահ չէի պատկերացնում, ինչ կարողանեն։ Հայկ Ալումյանը դրական է գնահատում, որ վերաքննիչին չկաշկանդեց նախորդ վճիռը։ Ըստ նրա, ցանկացած մասնագետ, այդ թվում դատավորը, կարող է սխալվել, բայց ճակատագրական կլիներ, եթե սխալը շարունակելով մարդկանց կյանքը խորտակեին։ Այս դեպքում մենք ունենք դրական դրսևորում, երբ որ դատարանները ուժ գտան ընդունելու, որ իրենք սխալված են եղել ու իրենք իրենց սխալը կարող են ուղղել։ Վերջին տարիներին մեր երկրում ավելացել են արդարացման դատավճիռները։ Եվրոպայում ու Միացյալ Նահանգներին զիջում ենք, բայց Վրաստանի ու Ռուսաստանի համեմատ մեր դատարաններն ավելի ներողամիտ են։ Արսեն Բաբայանը Մատաղիսի գործի արդարացման վճիռը բացառիկ է համարում, քանի որ երբևէ ՑՄՀ չէր բեկանվել ազատությամբ։ Չի եղել պրակտիկայում դատապարտվի ՑՄՀ ազատազրկման, որից հետո արդարացվի։ Մովսես Մկրտումյանը պատրաստվում է առաջիկայում հանդիպել զինդատախազի հետ, ասում է, հիմա մի նպատակ ունի, ցանկանում է, որ 9 տարի անպատիժ մնացած մարդասպանը դատապարտվի։ Ասել եմ, քանի կենցան եմ, ես պայքարել եմ, որ իրական մեղավորները պատասխան տան։ Ես գոնե իմանամ իմ երեխոն ինչի համար է սպանում։ Ազնիվ Կարապետյան, Գևորգ Մանուկյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։ Ժամը շարունակվում է նոր ժամադրավայր, որտեղ հայն ու հայը փորձում են հասկանալ իրար։ Թերեզա Կադայևչյանը բացահայտում է Երևանում գործող հայերենի ակումբը, որտեղ մոտ 4500 սփյուռքահայեր սովորում են արևելահայերեն։ Հարցն անտեղի չէ։ Հայաստանում սովորող սփյուռքահայ ուսանողներից շատերը հայերեն գրել կարդալ չգիտեն։ Ա, Բ, Գ, Դ, Ե, Զ, Է, ես այսօր տարերը իսով չափ սովորեցի։ Սեղանի շուրջ հիմնականում ԱՊՀ երկրներից եկած ուսանողներն են։ Աշխատանքի համար մայրենի իմացությունը պարտադիր է։ Հայերեն են սովորում, որ բուհի գիտելիքով կարողանան նաև աշխատել։ Ես հայերեն գրել չգիտեմ, իսկ ինձ այնպես պահանջում են գրել հայերեն այդ հարցաթերթիկը։ Ու այդ պատճառով ես չեմ կարա լրացնեմ ու գործի ընդունվեմ։ Ճիշտերը գրենք, ճիշտը սովորենք, որ ճիշտ խոսանք։ Դե մենք ծուղեր ճիշտ խոսենք։ Խոսենք։
Հայոց լեզվի առաջին դասն է։ Առաջին պայմանը խոսել միայն հայերեն։ Սկսում են այից, հարկավոր է այբուբենն անգիրանել։ Ոմանք դեմ են, տարերը գիտեն, անգիրի փոխարեն ուղագրություն են ուզում սովորել։ Եթե մարդը գիտի կարդալ գրել, դա երևի հերիք է եւ անպայման չէ, որ ինքը մեր ամբողջ տենց այբուբեն իր հետևից անգիրասի։ 10 ուսանողներն ընտրվել են քննության միջոցով։ Մի մասը թեև գրել գիտի, բայց ստիպված է չիմացողների տեմպին հարմարվել։ Դասընթացներն անվճար են, կազմակերպել է Սփյուռքի հայ ուսանողների խորհուրդը։ Բնասիրական ֆակուլտետի 4 ուսանողներ սովորեցնում են քերականություն, խոսակցական հայերեն, ծանոթացնում հայ գրականությանը։ Խոսելիս չամա չեն կարողանան իրենց մտքերը հայեցի արտահայտել։ Ակնոնց հակնել տենց բար չկա։ Вообще ընդհանրապես ե կա կրեցի, այո, կրեցի, կրեն։ Այո։ Մերսի, դուք էլ պաստորն լավ խոսում չէ։ Միլենան 1 տարի առաջ է Հայաստան եկել։ Երևանյան Բուհերից մեկում սովորում է դիզայնի բաժնում։ Արդեն ընտելացել է նոր միջավայրին։ Հայաստանցիների հետ շփվելով շնորհակալությունը մոռացել, մերսի է ասում։ Նոր-նոր, որ սկսեցի մերսի խոսել։ Դասընթացի նպատակն է Սփյուռքի հայ ուսանողին արագ ինտեգրել Հայաստանի կյանքին, ասում է խորհրդի նախագահ Սամվել Մկոյանը։ Արաբական երկրներից եկած երիտասարդները արևմտահայերեն լավ գիտեն, բայց ինչպես նրանք, այնպես էլ եվրոպական ու ասիական երկրների հայերը, գալով հայրենիք, ընդհորինակում են տեղացիներին։ Մենք պետք է աշխատենք, որ գրական հայերեն, այսինքն մեր հայերենը մաքրենք եւ խոսենք մաքուր գրական հայերենով։ Ընտրել են ուսման ճկուն մեթոդ։ Հնարավոր է, որ հաջորդ դասն անցնին մատենադարանում։ Բացի այս, խորհուրդը մեկ այլ, առավել կարևոր նպատակ ունի։ Անել հնարավոր է, որ Սփյուռքի հայ ուսանողը Հայաստանում ստացած գիտելիքը ծառայեցնի հայրենիքին։ Թերեզա Կադայևչյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։ Հայաստանի ձայնը Մերի Մնջոյան կամ պարզապես Մաշա, Հայաստանի ձայնը հեռուստանախագծի հաղթողը 18-ամյա գեղեցկուհի Մերին այսօր մեր հյուրն է։ Բարի երեկո Մերի։ Բարև ձեզ։ Նախընտրում ես, որ քեզ դիմեն Մաշա թե Մերի։ Հիմա քո կարող է Մաշան դառնալ քո բեմական կեղծանունը։ Հենց ի սկզբանե Մաշան եղել է իմ բեմական անունը, ասեմ, որ 4 տարեկանից երգում եմ եւ հենց այդ անունով են ինձ ճանաչում։ Ուղղակի նախագծում ես նախընտրեցի, որ նաեւ որպես Մերի Մնջոյան ինձ ճանաչեն, բայց արդեն երևի միևնույնն է ոնց, որովհետեւ բոլորն էլ գիտեն, որ ես Մաշա Մնջոյանն եմ։ Լավ, Մաշա, ապացույց այս առավոտ դու արթնացար որպես արդեն իսկական աստղ, որովհետև 4 տարեկանից երգում ես, բայց ցավոք քեզ չգիտեր այնքան մարդ, որքան գիտի հիմա։ Այն ինչ զգացողություն է դա։ Ճիշտն ասած դեռ այդքան էլ չեմ հասկանում ինչ է կատարվում, երևի օրեր անց արդեն ավելի ստապ կգիտակցեմ ինչ եղավ։ Ուղղակի կասեմ, որ շատ ուրախ եմ եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել հենց Արմենիա հեռուստաընկերությանը, որ այդպիսի գլոբալ մասշտաբային մրցույթը եկավ Հայաստան, որ մենք առիթ ունեցանք։ Եվ դու առաջին հաղթողը դարձար այդ նախագծի։ Հա, դա ավելի ուրախալի փաստ է, եւ որ առիթ ունեցանք շփվելու շատ տաղանդավոր մարդկանց հետ, մեր որ հանդիսատեսը մեզ ճանաչեց, նաեւ որ ունեցանք այդպիսի ժյուրի կազմ, մարզիչներ։ Դու, եթե չեմ սխալվում, Սոնայի Սաննի, հա? Դու ստացար պարգև, այսպես նվեր Արմենիա հեռուստաընկերությունը նվիրեց ուղեգիր Եվրոպա ճամփորդելու, արդեն որոշել ես, որ երկիր ես մեկնելու կամ որտեղ կցանկանա իր մեկնել։ Դեռ չեմ որոշել կոնկրետ, բայց իմ երազանքն է լինել Իտալիայում, սիրո քաղաքը, իմ կարծիքով, որովհետև շատ սիրում եմ, շատ գեղեցիկ երկիր է։ Եվ երաժշտության հետ։ Այո, իհարկե։ Եվ շատ կուզենայի լինեի հենց Լասկալա օպերայում։ Երկու հոգու համար է ուղեգիրը, ում հետ ես մեկնելու։ Դեռ չգիտեմ։ Դեռ չեմ որոշել, ճիշտ ասած։ Գուցե Սոնային տանես քեզ հետ։ Կտանեիր, թե հազիվ ես ազատվել այդ մարդուներից։ Չէ, չէ, ես ուղղակի շատ շնորհակալ եմ Աստծուն եւ Արմենիա հեռուստաընկերությանը, որ այդպիսի մարդ ու ճանաչեցի այս մրցույթի շրջանակներում։ Մերի, մի այսպիսի հարց, նախագծի հաղթողը պետք է սինգլ ձայնագրի Universal ընկերությունում։ Գիտես ինչ երգ ես ձայնագրելու։ Դեռ ոչ, երկը իմ կարծիքով լինելու է հենց անձամբ իմը, որը հատուկ գրվելու է, շատ կցանկանամ ունենալ իմ սեփական երգը։ Այսինքն դու ինքդ գրես։ Ինքս գրել ուղղակի պահիտակ չեմ կարող, պետք է տրամադրվեմ, բայց շատ կցանկանայի մեր ճանաչված կոմպոզիտորներից ինչ-որ մեկի երգը կատարայի։ Իսկ ինչի մասին կուզեիր երգել։
Կապ չունի ինչի մասին։ Ամենաշատը։ Հայրենիքի, սիրո, մայրիկի, բնության։ Երևի ամեն ինչը միասին։ Հա, մերի եւ այսպիսի մի հարց, այ արդեն մի 24 ժամ է անցել, չէ՞, քո հաղթանակից, թե դեռ 24 ժամ էլ չի անցել։ Հասցրել ես ինտերվյուներ բաժանել, ինտերվյուներ տալ որպես արդեն Մաշա, Մերի Մնջոյան, Հայաստանի ձայն։ Մի քանի հարցազրույց հեռախոսի միջոցով ունեցել եմ, բայց իմ առաջին ինտերվյուն էր հենց ձեր տաղավարում։ Բարի եւ լավ, եթե դու չմասնակցեիր այդ նախագծին եւ որպես հանդիսատես քվյարկելու լինեիր, այն երեքից ու՞մ օգտին կքվյարկեիր։ Ինչ հարցեր եք տալիս։ Որ ճիշտ ասեմ, բոլորի հետ շատ ջերմ հարաբերությունների մեջ եմ ես։ Հարաբերությունները կապ չունեն որպես։ Դե համար հիմա ինչ որ մի բան չեմ ուզում ասել, որ ոչ մեկի չնեղացնեմ, բայց շատ-շատ չեն նեղանա դու ասա։ Լավ, ես կասեմ, բայց շատ-շատ սիրեցի ես Իսկուհուն Թաթայի խմբից։ Եվ որպես հայ աղջկակերպար, որպես շատ կրթված եւ տաղանդավոր աղջիկ, ինձ թվում է կքվյարկեի նրա ակտին, չնայած որ բոլորին էլ շատ սիրում եմ։ Բոլորին տարբեր հեռախոսներով կքվյարկեի։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն Մերի։ Հիշեցնեմ, որ մեր հյուրը Հայաստանի ձայնը նախագծի մեգա նախագծի հաղթող Մերի Մնջոյանն էր, նրան մաղթում ենք աստղային հաջողություններ, նոր երգեր եւ մեծ երաժշտական կարիերա։ Շնորհակալություն Մերի, որ քո առաջին հարցազրույցը համաձայնեցիր տալ ժամը լրատվականին։ Շնորհակալ եմ, հաջողություն ձեզ։ Դուք դիտում եք Իրաքնորիա ժամը լրատվականը։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն եւ ամենայն բարի։